կուզենայի նշել, թե որտեղից ծագեց այս գաղափարը կնոջ կերպարով քաղաքի անձնավորումը ներկայացնել վաղագույն ժամանակաշրջանից մինչև մեր օրերը։ Ատենախոսությանս պաշտպանության ընթացքում 2018 թվականին որոշեցինք, որ վերջի գլուխը պետք է նվիրված լինի քաղաքամայր դիցուհիներին և այնտեղ գտանք բազմաթիվ արքետիպեր, որոնք որ ունեն զարգացում մինչև մեր օրերը։ Գլխավորապես 19-րդ դարում, երբ Ճանիկ Արամյանը 1861 թվականին սկսեց կիրառել Մայր Հայաստանի համար հռոմեական այդ մահարադրամները, որպեսզի ներկայացներ երկրի անձնավորումը ու նաև քաղաքի անձնավորումը, դա դարձավ ազատագրական պաստառ թեմա և զգացինք, որ դա ունի զարգացում և կարելի է թեմայով զբաղվել և մոտ 8 տարվա ընթացքում բազմաթիվ արքետիպեր գտանք։ Քաղաքի կանանցի կերպարը հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը։ Սոցիալական բարեկեցությունը կարելի է փոխկապակցել այն դեմքերի հետ, ովքեր որ ունեցել են որոշակի դիրք և երբեմն կերպարները, որոնք օգտագործվում են, գտնվում են այսպես ասած աստվածայինի և մարդկայինի միջև։ Կանացի պատկերները ավելի գերիշխող էին, թե պետք կարող են ներկայացվել տղամարդկանց կամ կանանց պատկերներ մանրադրամների վրա։ Քաղաքը կարելի հասկանալ որպես հունական հասարակության հիմնական կազմակերպամիավորում կամ կազմակերպամիավոր։ Եվ նման քաղաքական երևույթը կարելի է ուսումնասիրել դրավոր աղբյուրից։ Հունական հասարակության մեջ կանանց կերպարների օգտագործումը այդքան էլ հստակ չէ, որովհետև բացակայում հստակ պատմական տվյալներ և միասնական մոտեցումը դժվար է կիրառել քաղաքի փոփոխության հասկանալու համար։ Սովորաբար քաղաքը սահմանվում է որպես տարածք, որը ունի անկախություն և ինքնավարություն, որոնք պարտադիր պայմաններ են։ Ռիցաբանական և պատմական ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ կան որոշակի կին հերոսներ, որոնք կամ կույս էին, կամ հերոսներ էին, կամ այլ կերպարներ էին, որոնց հետ որոշապես նույնացվում էր քաղաքը։ Հիթիթների և Ուրարտուի շրջանում կարելի է տեսնել նաև առաջին հայ կանացի կերպարները, որոնք որ ներկայացվում քաղաքի հետ կապված։ Մեհերի դարպասների նկարագրության մեջ նշված են մի շարք կանայք, ովքեր հանդեսանում են որոշակի լեռների և բլուրների հովանավորները։ Տուշպա Վանի քաղաքի Պապան Աստվածուհին կապված է նրա հետ, որ քաղաքը Վանը հիմնադրել էր Շամիրամ թագուհին կամ Սեմիրամիդան և դրա համար էլ քաղաքի հովանավոր աստվածը կանացի կերպար էր և նման կանացի պատկերներ կարելի է տեսնել տվյալ բազիլիկայի պատկերներում։ Այսօր ինված կատարելագործ դիսկով հրապարակվեց Փարիզ երկշաբաթ 1361 թվականի օգոստոսի 16-ի համարում նկար պլակատը կոչվեց «Ոգի Հայաստանի», «Մայր Հայաստան», «Հայաստանանի ավերակներ» կամ «Ողբամուս քեզ Հայաստան»։ Այն դարձավ նաև հայրենասիրական պայքարի թեմայով հայկական պլակատի առաջին օրինակ և ներկայացնում էր «Մայր Հայաստանին» ավերակների վրա նստած լացող և հուսահատ կնոջ կերպարով, որը օրվա գծվում էր Արարատի և Արաքսի հեռապատկերի հենքին, իսկ նրա շուրջը հայկական 12 պատմական մայրաքաղաքների ավերակներն էին Արմավիր, Արտաշատ, Դվին, Անիկ, Ազվան, Վաղարշապատ և այլն, ինչպես նաև Արտաշատի Անահիտ Տեր-Ձմեյանի ևս մեկ պատկեր, դրանց Անահիտ Տեր-Ձմեյանի, Արտաշատի Վահագնի Մեհյանի ավերակները, Էջմիածնի մայր տաճարը։ Նրանց մեջտեղում նկարիչ տեղադրել է երիտասարդ հայրենաստ կերպարը հեռացակ վերածննդի աստվածամայրերից կլորած դիրքով և տարազով։ Նկարի առաջին պլանում արվեստագետը տեղադրել է բելի զրահը, Արշակունիների տոհմական դրոշը, Արտաշեսյանների թագը, արծիվների պատկերով նիզակ, դաշույն, նետ և աղեղ և այլն։ Մայր Հայաստանը դարձավ 17-20 դարերի հայ պատմագրության առավել տարածված կերպարներից մեկը և նշանակում էր պատմական արևմտյան Հայաստանը։ Մայր Հայաստանի հերոսական կերպարը նոր վերածնունդ ապրեց նաև հետո։ Այս պատկերը նաև օգտագործվել է դրոշմանիշերի վրա, ինչպես նաև այլ պատկերներում։ Մարմնի կապը պետության հետ ցուցադրվում է որպես 19 դարյաս պետություն կանացի այլաբանությունների պատկեր։ 20-րդ դարի երկու համաշխարհային պատերազմները չվերացրեցին կանանց նկատմամբ ունեցած պաշտամունքը խորհրդային միության տարածքում հատանկյուշաձմնային ընտանեկան դարի ասպետություն կանանց այլաբանությունը ցուցադրում են նաև այն թույլ կետը, որ մինչև օրս գոյություն ունի քաղաքացիության գաղափարում։ Այս հուշարձանները նվիրված են տղամարդկանց հիշատակին, չնայած իրենց բովանդակությամբ օգտվում են կանանց մարմնի գեղեցկությունից։ Խորհրդային շրջանի հաղթանակի հուշարձանը ըստ էության հիշատակում է ավելի հրապուրիչ Հանձնարարի հրապարիչ խորհրդնշան։ Նա ընդգծում է պատմության մեջ իր նախադեպությունը այն հանրային տեսական երկյուղացիոնը, որը վերաբերում են այն հուշարձաններին հենց այն պատճառով, որ կամ դրանք դիտավորյալ թողնում են դատարկ, կամ ոչ ոք չգիտի, թե այնտեղ ով է հանգչում։ Անհայտ և անանուն լինելը բացարձակ հավասարություն է հաղորդում հայրենիքի զինվորին վիրագրվող որակներին, անկոտրում հայրենասիրությանը, հանհայրենիքի զինվորի պատրաստակամությանը, անձնավեր ինքնամոռաց հերոսությանը, անվերապահ առաքինությանն ու սխրանքներին։ Յուրաքանչյուրը կարող է իրեն նույնացնել այդ զինվորի հետ, նրան տալով անունը և նրան տանալով դասեր հայրենասիրության և ազատության սկզբունքների մասին։ Անհայտ զինվորի հուշարձանի հանցյալ հայտնվեց մեր Հայաստանը, տղամարդու կերպարը առավել տեղային և հատական բնույթ էր կրում, իսկ կնոջ կերպարով հայրենիքի պատկերում ուներ առավել ունիվերսալ և ընդհանրացված բնույթ կապված կյանք տալու հայրենի հողի և մայրության գաղափարների հետ։ Ընդհանրապես զինվորական ծառայությունը դա քաղաքացին վերապահված իրավունք էր, իսկ կանայք զրկված էին, այսպես ասած, պետական պաշտոնից զբաղեցնելուց և ըստ էության կարող էին այն այդուհանդերձ մարմնավորել հայրենասիրությունը դարձել վերադառնալով Նիկեի կերպարին, որը որ հանդիսանում էր հաղթանակի և զոհաբերության կերպարը։ Հայաստանում կանայք շատ հաճախ հանդիսանում են հովանավորը և պահապանը երկրի և Արա Հարությունյանի, Արա Սարգսյանի հուշարձաններում Ադիբեկ Գրիգորյանի Մայր Հայաստանը և Բերդաշենի Մայր Հայաստանի պատկերներով սկզբում որպես պարտության նշաններով, հետագայում կնոջ կերպարը դարձավ երկրի պահապանը և հաղթանակողը։ Հայաստանի մեր քաղաքի հերոսական կերպարներից մեկն ամփոփված է մեր հայրենիքի գաղափարը։ Մեր հայրենիքի կերպարը առաջին անգամ ծագեց որպես ազգային ազատագրական շարժման խորհրդանիշ, նրա հեղինակն էր նկարիչ, գրող, հրապարակախոս, հայկական տառերի բարեփոխիչ Ջանիկ Արամյանը, որը այն տպագրեց 860 rated թվական Փարիզում դասարական հայկազման կանց դասագրքում և արագորեն տարածեց հայկական գաղթօջախներում այս հորինվածքը կատարելագործվեց հրապարակից հետագայում նաև այլ բարբերականներում։ Մենք տեսնում ենք սա որպես հելենիստական շրջանից եկած սիմվոլ կամ խորհրդանիշ։ After the First Republic of Armenia and as fatherland, we considered Gyumri Alexandropol. In the sacred and holy religious city image, we have Echmiadzin, Vagharshapat, Khordirab, twin cities. Ani and Kars became the city. Մայրաքաղաքներ, արևելյան արտադրության քաղաքներ, Երևան, Բաքվան, Երևանի շտաբներ, կրթության, սովորության, արվեստի մշակութային քաղաքներ, Գլաձարան, Կլահ, Շուշի, Գյումրի, կրոնական հոգևոր քաղաքներ, Էջմիածին, Թվին, Սիս, Կորուսյալ տարածքների սքավոր քաղաքներ, ողբի խորհրդանիշ քաղաքներ, Ադանամուշանի վան, Շուշի մայրաքաղաքի պատկերագրի նկարատիպը, որ առաջին անգամ տակեց հույների տարի ընթացքում վերափոխվեց և նոր ու նորագույն շրջաններում դարձավ հաղթանքի ժողովրդի պահապան մոր խորհրդանիշ մայրաքաղաքի կերպարը զարգացման ընթացքում ժողովրդի մեջ չկորցրեց իր ավանդական նկարագիրը և կապված է ազգի ինքնագիտակցության և գիտության մեջ արմատացած մայր աստվածո ռազմատենչ կերպարի հետ։ Շուշին, որը որ հանդեսանում է Արցախի մշակութային կենտրոնը և դարձել է Արցախում 2020 թվականին կրած պարտության խորհրդանիշը նույնպես ունի հատուկ նշանակություն։ Հետևաբար, եթե մենք փորձենք տիպաբանել քաղաքի կերպարը մեզանում, այն հանդես կարող է գալ 4 տիպերով հաղթանակած և երկրի խորհրդանշան ցուցող մայր աստվածու հռոմի կողմից պարտեւ ներկայացնում քաղաքի կամ երկրի կերպար Հայաստանը որպես ավերակների վրա ողբացող Հայաստան կամ անի ավերակներ քաղաքի և երկրի պաշտպանը որպես ռազմի և խորհրդանիշ մայր Հայաստանը։ The capital did not lose its traditional description among the people during its development. Մայրաքաղաքի պատկերագրի նախատիպը, որ առաջին անգամ ծագեց հույներից, դարերի ընթացքում վերափոխվեց և նորագույն շրջանում դարձավ հաղթանակ և ժողովրդի պահապան մոր խորհրդանիշը մայրաքաղաքի կերպարը զարգացման ընթացքում ժողովրդի մեջ չկորցրեց իր ավանդական նկարագիրը և կապված է ազգի ինքնագիտակցության մեջ արմատված մայր աստվածու ռազմատենչ կերպարին։ Շնորհակալություն։